An hori vor tvoje vokmi tsrkva. Amen. Hori masluchun Isus, tur inzi masluchun, vor amen jam ku arach. Khorem, khosem yev gorzem barin. Yev pergir inz char khoherits, khoskerits yev gorzerits. Yev vormir ku ararasnin, yev inz pazmameris. Az gorzes serats merots ulgarayim ezer, yev az gorzes serats merots hajoyam ezer. Amen. Ողջույն մեզ սիրելի ժողովրդին, սկսում ենք քրիստոնեական դաստիարակություն հաղորդաշարը, ինչը եկեղեցին շարքից մենք բավական նյութերի մասին խոսեցինք, անցյալ անգամ խոսեցինք տոն, տաղավարտոներ, հիմա արդեն մի նոր շարք ենք սկսում, թե ինչ ասենք խաչը, մոմը, սրբապատկերը, մատաղը եւ այլն, այսպես շարունակական ամեն անգամ մի նյութի մասին մենք խոսենք, այսօր անշուշտ նյութը խաչի մասին ենք խոսում, թե խաչը ինչ կարևորություն ունի, ով զորացրեց խաչը, խաչը ինչպեսին էր առաջ, ինչ դարձավ։ Ընդհանրապես խաչի մասին, թե խաչը իր բովանդակություն, իր արժեք, իր մեր ժողովրդի նկարագիր կամ խորհրդանիշ, ինչ իմաստուն, ինչ կարևորություն մեր ժողովրդի կյանքում։ Ուրեմն հայք, արի սկսենք շնորհք Պատրիարք Գալուստյանի խոսքից, թե ինչպես է կարևորում ինքը խաչը մեր ժողովրդի կյանքում, թե խաչը ինչ իմաստուն ունի։ Աս շնորհք Պատրիարքի, ասում է խաչի բարոյական ըմբռնումը եւ խաչի նշան այլևս անբաժան են քրիստոնեական կյանքից եւ կրոնից։ Ամեն մի քրիստոնյա խաչագիր է։ Քրիստոնեական կյանք վարելու համար, այսինքն մարդկային մաքուր եւ առաքինի կենցաղ ունենալու համար, անհրաժեշտ են աշխատասիրություն, համբերություն եւ քաջություն։ Ու խաչ Աստվածը իր բարոյական իմաստի մեջ այս երեքի ամբողջությունն է։ Կյանքում մեր անհատական ու հավաքական պարտականությունից կատարման առընթեր մեր սրի վրա դրվում մեծ ու փոքր խաչեր, որոնք պարտավոր ենք սիրահոժար կրել։ Մերժել դրանք նշանակում է հրաժարվել քրիստոնեական խաչակրությունից եւ դասալիք լինել գեղեցիկ զինվորությունից, բայց առանց խաչի դատապարտված ենք բարոյապես կորչելու։ Պետք է իմանանք սակայն, որ մեր բոլոր արարքների հետևանքով մեր գլխին եկած փորձանքները խաչեր չեն, այլ արժանի եւ բնական դեպքեր մեր սխալ հաշիվների ու մարդկային տկարության պատճառով։ Սրանք էլ, սակայն խաչերի կվերացվեն, երբ ընդունենք պատասխանատվության մեր բաժինը նրանց մեջ եւ զղջումով ու համբերությամբ կրենք նրանց։ Շնորհ Պատրիարքի կարծիքն է։ Ուրեմն խաչը ինչ էր եւ ինչ դարձավ քրիստոնեական շրջանին։ Գիտեք, հետաքրքիր է նախ ինչու ուզեցինք այս թեման ժողովրդին տեղյակ բանք, որովհետեւ մենք հիշեցնելու կարգը ողակի ասենք, որ պատասխանում ենք կարծես ակամային հարցերին, որոնք որ մեր ժողովրդի մեջ առկա են։ Օրինակ հիմա այս շրջանում մասնավորաբար շատ մեծ պայքար կա խաչի դեմ, չակերտավոր պայքար, ինչու՞։ Շատերը անկարևոր են համարում խաչը, շատերը սխալ են ըմբռնում խաչի խորհուրդը, շատերը ընդհանրապես թշնամի են խաչին, ինչպես որ ներողություն Պողոս առաքյալը պիտի ասի, ասելով, որ սա մահվան գործիք է, ինչ եք օգտագործում։ Եվ այսպիսի շատ նյութեր կան, կամ ինչու եք խաչակնքվում, կամ որն է ճիշտ, ծախից աճ, աճից ծախ խաչակնքվելը, մատները ինչպես պիտի անեն, արագ են անում, դանդաղ են անում, այս թեմաներն են, որոնք որ մշտապես հարցնում են մեզ, եւ որոշեցինք այս մասին խոսել, բայց ամենից կարևորը թերևս խոսենք առաջնահերթ, ինչպես որ արդեն Պատրիարքը ինքը պիտի ասեր, խաչի կարևորության մասին, որից հետո արդեն հերթականորեն պիտի խոսենք առաջին դարում Քրիստոսի ժամանակ հռոմեական կայսրության հիմնական մահապատժի գործիքը ամենածանր հանցագործների համար, ասենք որ մարդը սպանել կամ որ ցանր հանցագործությունը կատարել, ամենավիրավորական եւ նվաստացնող պատիժը խաչն էր, որը X-ի նման էր, ճիշտ լատինատար X ինչպես է լինում այն ժամանակ, այդ ձևի էր խաչը, եւ հռոմեացիները ուրեմն այդ անարգված վիճակով էին մահվան դատապարտում հանցագործներին։ Ուրեմն Հիսուսին էլ իբրև նվաստացման արհամարանքի մի ձև էր, որ չարչարեցին, տանջեցին, եւ այնուհետեւ իբրև անարգանք, այդ անարգանքի խաչի վրա իրեն գամեցին, նեղեցին։ Ուրեմն այդ ժամանակ խաչը մահապատժի գործիք էր, որևէ արժեք չուներ, ընդհակառակը մարդկանց կողմից անարգված կամ ստորացված մի գործիք էր։ Բայց Հիսուս, երբ որ ինքը իբրև Աստծո որդի խաչվեց այդ անարգված գործիքի վրա, այդ գործիքը դարձավ փրկության միջոց բոլորիս համար։ Աստծո մենք երբ որ մեկին ասենք ուզում ենք օրհնենք խաչով, այն հավատքով ենք ուզում մոտենալ, որ ոչ թե այս առարգայական խաչն է, որ պիտի այդ իր օրհնվի այդ տվյալ անձին, այլ ինքը խաչյալ Քրիստոսն է, որ պիտի փրկի որևէ հիվանդի, որևէ ասենք նեղյալի, որևէ կյանքի դժվարություն ունեցողի,
Եվ մենք ոչ թե մեր հույսը դնում ենք այս առարկայի վրա, այլ հույսը դնում ենք նրա հետևում կանած իսկական փրկչի վրա, Քրիստոսի վրա։ Ուրեմն, երբ որ փրկիչը խաչի վրա կանվեց, այդ պահից, երբ որ ասես ների նրանց, որտեղ չգիտեն ինչ են անում այս ինձ խաչողները, խաչը դարձավ փրկության գործիք։ Գիտեք, հետաքրքիր է, որ ընդհանրապես այսօր ես լսելով ձեզ մտածում էի, եթե մեկը հեռուստադիտողներից օրինակ հետևյալ կարծիքն ունենար, որ որտեղ է գրված, որ խաչ օրինակ քառաթև պիտի լինի, կամ ինչից գիտենք, որ օրինակ Եհովայականները ճիշտ չեն, որ ասում են մեկ հացից էր, եւ այսպես, այս հարցերը շատ կարեւոր են, կամ որտեղից գիտենք, որ խաչ իրապես կարեւորվել է ժողովրդի մոտ։ Նախ ուզում եմ ձեր խոսքը իբրև շարունակություն Պողոս առաքյալի բառերով սկսել, որ այդ մահվան գործիք, հանրգանքի գործիքը ինչպես դարձավ իրապես պարծանքի գործիք, եւ սա գալիս է հենց առաքյալի իսկ բառերից, որ ասում է Գաղատացիս 6-ում Պողոս առաքյալը. «Սակայն քավ լիցի, որ ես պարծենամ այլ բանով, քան միայն մեր Տեր Հիսուս Քրիստոսի խաչով, որով աշխարը խաչված է ինձ համար, իսկ ես էլ աշխարի համար»։ Այսինքն, տեսնում ենք այստեղ քրիստոնեական աշխարհայացքի մի հսկայական փոփոխություն, այն խաչը, որը որ ամոթի գործիք էր, դարձավ պարծանքի գործիք քրիստոնյաների համար, որովհետեւ այդ խաչի վրա Քրիստոս իր արյունը թափեց եւ դրանով խաչը սրբագործեց, ու դրա համար Պողոս առաքյալը արդեն առաջի կորինթացիս առաջի գլխի մեջ պիտի ասեր, որ խաչը մեզ համար Աստծո զորություն է, բայց հիմարների, բայց ոմանց համար, եւ ի նկատի ուներ այստեղ ուրեմն հрьяաներին եւ հեթանոսներին, խաչը հիմարություն է, եւ այդպիսի մարդկանց ինքը կոչում էր կորստյան մատնվածներ։ Այսինքն, կամ խաչը պիտի ընդուներ իբրև Աստծո զորություն, եւ սա ճշմարիտ մոտեցումն է, կամ եթե կորստյան մատնված ես արդեն, խաչը պիտի համարես հիմարություն։ Եվ այստեղ աշխարհի մեջ մենք տեսնում ենք, որ շատ շատերը, եւ ցավոք սրտի այն հայերը, որոնք որ խաչով փրկված են եղել դարեր շարունակ, սկսում են խաչին շատ ավելի վատ վերաբերմունք ցուցադրել, որը որ շատ վատ է։ Եվ մի համարել եմ ուզում այստեղ կարդալ շարունակելու համար, որ Պողոս առաքյալի միտք, որ Ֆիլիպեցիսի մեջ էր ասում հետևյալ ձևով, որ շատերը, որոնց մասին շատ անգամ լսել եմ ձեզ եւ այժմ էլ լալով եմ ասում, ընդանում են որպես թշնամիներ Քրիստոսի խաչի, նրանց վախճանը շարունակում է կորուստ է։ Իսկ ովքեր են այս թշնամիները, հիշում եք, մի անգամ ես ուզում եմ հիշեցնել ձեզ, 10 տարի եղավ թերևս, մենք ուրեմն Թանգա եկեղեցու խնդիրներ կային, տեղ էինք փնտրում եւ գնացինք շաբաթապահների եկեղեցին, այնտեղ փորձում էինք հարցնել, եթե կարող ենք առավոտյան, քանի որ ենք շաբաթ օրն էին պաշտում, մենք կիրակի օրը պատարակներ անենք, եւ մեկը մեզ հարցաքննություն արեց, ասես կգաք կհարցաքննենք ձեզ, եւ ասեց by the way, իդեպ ասեմ, որ հետեւը մենք փոքրիկ մի հատ խաչ ունենք եւ դա պահում ենք, եւ դա իր համար շատ մեծ բան էր, որ փոքրիկ պահկված միտեղ խաչ ուներ, ու ես այդ ժամանակ անդրադարձա, ուր մնաց իրապես խաչ, խաչես քարոզությունը Պողոս առաքյալի, ուր կորավ, ինչի ենք մենք ասել, եւ ցավոք սրտի սա է պարագան այսօր ամերիկյան միջավայրի մեջ։ Հիմա Սուբի քո Տաթևացին, որ մեր երամեծ վարդապետներից մեկն է, այս քարաթև խաչի ուրեմն բոլոր անկյունները նմանեցնում է ինչ որ մի բանի, ասում է վերևի մասը սիրո նշանն է, ներքևի մասը խոնարհության, աջը հնազանդության, իսկ ցախը համբերության, այս քարաթև խաչը։ Ուրեմն այս բոլորի ուրեմն կորիզը հիմնականում սեր, խոնարհություն, հնազանդություն, համբերություն, մի խաչով ուրեմն կարող ես այդ բոլորին ուղղություն տալ, նշանակի իմաստ ունի, արժեք ունի։ Եվ եթե ոմանք երբեմն այնպես չափազանց թանկագին առարկաներ, խաչեր են մնում ադամանդից կամ մեծ կամ այդպես, կարծում են, թե թանկագին խաչ ունենալով իրենց սրտի մեջ մեծ խաչ ունեն, բայց այդ թանկագին խաչ արժեքը կորցնում է իբրև առարկա, եթե մենք իսկապես մեր սրտի մեջ այն խոնարհությունը, այն սերը, այն համբերությունը, այն ազատությունը չունենք այդ խաչի չորս անկյունների։ Եվ դրա համար շատ կարևոր այստեղ առարկան չի կարևոր, հեսա հիմա որ ես ձեռքս բռնել եմ այս խաչը, իմ ձեռքով, իմ օրտված ձեռքով եմ բռնել, երբ որ ես որևէ մեկին ուզում եմ օրտնեմ, Հիսուսի անունով եմ օրտնում, եւ իմ օրտված ձեռքով եմ օրտնում, որ օծված աջ ձեռքս է, ուրեմն նշանակի յուրաքանչյուր մարդ ավելի այսպես ներքին խորհրդավորությամբ պետք է մոտենա խաչի զորությանը, այսինքն պետք է հավատա, որ խաչը զորություն ունի, եւ որ խաչը սանում հանուն հոր եւ որդվո եւ օգնի սրբո ամեն, պարզապես ձեւի համար չի պետք անես, ներքին համոզմունք պետք ունենաս, որ ինչ որ մի զորություն, Աստծո զորությունը քեզ պետք է փրկի,
ավտովթարներից, դժվարություններից, փորձանքներից, եթե չպիտի հավատաս, պարզապես ձև պիտի անես, ոչ իմանալ քեզ ժողովուրդ չի տալու։ Գիտեք, դերեր, քանի որ խոսեցինք նաև այս երկու ծայրահեղության կարծես մասին, որ ոմանք կան իրապես շատ ծայրահեղ են մոտենում Խաչին բացասական առումով, այսօր առավոտյան մտածում էի, որ հիշեցի մեր շատ սարկավակ ընկերներին, որոնք որ ասում են, որ եթե օրինակի համար Իսրայելով, եթե քայլում ես Երուսաղեմով, ծայրահեղ հրյաները կարող են թքել Խաչի վրա, իբրև անարգանք։ Հետո հիշեցի մեկ այլ անձի, որ իսլամական աշխարհում էր ապրել և մեր հետ է աշխատում, Իրաքից է, և ասում էր, որ ես Խաչ չէի կարողանում կրել, թեկուզ և փոքրիկ Խաչ, որովհետև եթե իսլամները տեսնեին, որ ես Խաչ եմ կրում, արդեն մեծ խնդրի առջև կարող էի կանգնել։ Ուրեմն սա երկու տարբեր կրուններ։ Եվ երրորդը, խորհրդային միության մեջ արգելված էր Աստված, Խաչ, եկեղեցի, հոգևորական, ամեն ինչ արգելված էր։ Այսինքն այն համակարգը, այն կարգերը, որոնք դրված էին աթեիստների կողմից, անհավատների կողմից, մի տեսակ, ինչպես Իրաքում, ինչպես Իսրայելում, նույնն էլ այնտեղ տարբերություն չկար։ Եվ կարգերը ցույց տվեցին, որ ովքեր Խաչից հեռանում են, կործանվում են։ Պողոս Առաքյալի խոսքը շատ ճիշտ էր, եւ այդ կարգերը կործանվեցին։ Հսկա կայսրությունը կործանվեց խորհրդային միության։ Ինչու՞, որովհետև Խաչից հեռացան։ Բայց ամենից ցավալին գիտեք ինչն է, երբ որ քրիստոնյա կոչողներն են Խաչին անարգում, օրինակի համար, ասենք, իրենց Քրիստոսին հետևորդներ կան, աղաններ, որոնք որ Խաչը անարգում են։ Եվ այստեղ հարց է ծագում։ Եվ Քրիստոսի անունով են խոսում։ Հարց խնդիր այդում է, ժողովրդի խաբում են։ Եվ այստեղ հարց է ծագում, ինչու՞։ Եվ պատասխանը հետևյալն է, որովհետև ուշադիր չեն, որովհետև Խաչի խորհուրդը չգիտեն, որովհետև Խաչի մեջ փոխանակ հաշտություն ու փրկություն տեսնեն, ինչպես որ մեր ազգն է մշտապես տեսել, մահ են տեսնում։ Եվ դրա համար նաև ուզում էի Պողոս Առաքյալի այս բառերը կարդալ, որ ասում էր, որ որովհետև Աստվածության լրիվ ամբողջությունը նրա մեջ հածեց բնակվել, և նրանով, այսինքն Քրիստոսով, հաշտեցնել ամեն ինչ իր հետ խաղաղություն անելով, որտեղ Խաչի վրա թափած իր արյամբ, և երկրի վրա, և երկնքում եղածների համար։ Սա Կողոսացիս թղթում 1 առաջի գլխի 20 համարն էր։ Մեկ այլ գրքում, որ Եփեսացիսում էր, հետևյալն էր ասում, իր խաչով հաշտեցրեց, նորից նույն բառերը, երկուսին մեկ մարմնի մեջ, Աստծու հետ, քանզի թշնամությունը սպանեց իր խաչով։ Ուրեմն մենք տեսնում ենք, որ թե Եփեսացիս թղթում, թե Կողոսացիս թղթում, Պողոս Առաքյալը հստակ մեզ ներկայացնում է Խաչ իբրև հաշտության գործիք, իբրև Աստված մարդ, այս մեծ բացի միացման գործի, կարծես թե իբրև կամուրջ, որը որ բաժանում էր մեր Աստծուց, և ի վերջո արդեն Կողոսացիսի մեջ նաև շարունակությունն այն էր, որ նա մեր մեղքերի պարտամուրակը Խաչի վրա մեխելով մեզ ներեց։ Հետաքրքիր է, որ երբեմն նույնիսկ մեր հայրենիքում ծայրահեղականներ կան, որոնք ասում են, քրիստոնեությունը մեզ միայն ցավ ու նեղություն բերեց, այսինքն ամբողջ 2000 տարվա ընթացքում, երբ որ ուշադրությամբ հետևենք, միայն կոտորածներ, միայն դժվարություններ, միայն փորձանքներ, փոթորիկներ են եկել քրիստոնեության Խաչ ընդունելու երեսից։ Ճիշտ է։ Սրանք այն մարդիկ են, եւ ես բացեի բազմաթիվ անգամ ասել, որոնք ընդհանրապես լրջորեն գաղափար չունեն ոչ քրիստոնեության մասին, ոչ էլ քրիստոնեության ուսմունքի մասին։ Այդ իրենք չեն, մի բան գլխավորը չեն անդրադառնում, որ ոչ թե մենք փորձանք, մենք գոյատև ապրում ենք, չէ՞։ 2000 տարի առաջվա մեծ պետությունները այսօր գոյություն չունեն, որոնք Խաչից հեռու էին, Ասորեստանը, Հռոմեական կայսրությունը, որ Խաչյալներին էին խաչում ազնիմներին, ինչպես Քրիստոսին խաչեցին։ Ո՞ւր են այդ պետությունները, ո՞ւր է հսկա Բյուզանդիան, ո՞ւր են։ Նույնիսկ Բյուզանդական կայսրությունը, երբ որ Կոստանդ առաջինի ժամանակ 313 թվականին քրիստոնեությունը ազատ կրոն հռչակեց, հետաքրքիր այդ կայսրը հանեց Խաչի իբրև մահապատժի գործիք, ի նշան քրիստոնեության։ 313 թվականին Խաչը տեսավ, որը որ իրեն հաղթություն բերեց։ Եվ հենց կարծելով, կարծես ձեր միտքը վերցնելով, ասեմ, որ Խաչը մշտապես ու մշտապես եղել է հայ մարդու, հայ քրիստոնյա հաղթության գործիքը։ Եվ իրապես, որ Խաչով ենք մենք հաղթել։ Եվ նորից եմ ուզում կրկնվել այն անձին, ովքեր որ նման մտքեր են արտահայտում, դրանք որպես կանոն 99%, եւ եթե ոչ 100%, դրանք այն անձինք են, ովքեր որ քրիստոնեությունից ու Խաչի խորհրդից բացարձակ տեղեկություն չունեն, լինեն դա քրիստոնյա կամ ոչ քրիստոնյա։ Եվ իրենք որովհետև իրենք առարկայական են մոտենում, հայ, որտեղ իրենք այս առարկան են վերցնում։ Իրենք նայում են, որ ասեն, եթե քու կրծքից Խաչը կախված կամ եկեղեցու զանգակատան գլխին Խաչը կախված, իրենք այդ առարկային են, որովհետև ներքուստ իրենք այդ հավատքը չունեն։
որ մենք այդ խաչը իբրև խորհրդանիշ ենք օգտագործում, Քրիստոսի նշանն է, Քրիստոսն էին, Քրիստոսին ենք մենք ընդունում, ոչ թե խաչը, մենք հալուցյալ Քրիստոսին ենք ընդունում, եթե մենք խաչյալ Քրիստոսին ընդունենք, կնշանակի Պողոս արարքը ասում է, իզուր է մեր հավատքը, իզուր է մեր հարուստությունը ամեն ինչը, որովհետև հարություն առնող, կյանք տվող Քրիստոսին ենք մենք ընդունում։ Այստեղ ուղղակի մի բան հիշեցի խոսքի վրա, որ խաչի մասին փորձել եմ շատ ուսումնասիրել իմ չափով, եւ մեկ անգամ կարդացի Դավիթ անհաղթ մեծին, այսպես մեծ փիլիսոփային, որ սովետական շրջանում Դավիթ անհաղթի անունը կար, իբրև իրապես լուրջ փիլիսոփաով, որ իրեն այդ տիտղոսը արդեն հույներն էին տվել, արձանը։ Դավիթ անհաղթը բացառիկ մի ներբող ունի խաչի, որ ես չգիտեի, ես սովետական շրջանում ça հրատարակված էլ չէր։ Եվ երբ որ սկսեցի ինթերցել, այս մարդի անհաղթ, մարդու անհաղթ լինելը տեսա, բայց այս անգամ իբրև մեծագույն քրիստոնյա, եւ խորհուրդ կտամ այս անձանց, ովքեր որ նմանատիպ մոտեցում ունեն, թող մեկ անգամ գոնե ծանոթանան Դավիթ անհաղթի խաչի ներբողին, ուղղակի ցնցող էր, ու ապշեցի այս մարդու հանճարի ու խոսքի վրա, եւ տեսնում ենք, թե ինչքան մեծեր ունենք, եւ նորից գալիս եմ այդ մտքին, մենք մեծերին չգիտենք, մենք մեր հավատքը չգիտենք, մենք ծանոթ չենք մեր մեծերին, եւ սրա համար այսպիսի կարծիքների են գալիս։ Միշտ ասել եմ, գրադարանում եմ, գրքերս էլ ազատ են բոլորին, կարող են գալ, տեսնել, ուրախ եւ վերցնելով իրենք էլ արդեն հոգեպես այդ ցնցումն ապրել, թե ինչ է քրիստոնեությունը ի վերջո։ Այդքան պետք է հետաքրքրված լինեն, պետք է փնտրեն։ Եթե չգիտեն, թող հարցնեն, բարք ասում են հեռախոսի համարը դրված է հեռուստաէկրանին, կարող են հարցնել, մենք ուղղություն կտանք իրենց, ինչպեսի աղբյուրներից օգտվեն, որ ճիշտ ճանապարհը գտնեն։ Գիտես, հազարավոր հիմա ուղղություններ կան, ես ժողովրդին էլ չեմ մեղադրում։ Եթե որ դու մի բանը չգիտես, կողքից մի քանի օգի քեզ, որ մի ուղղություն են տալիս, դու փորձում ես գտնել նարը, որ քո ասենք մտքին ավելի հասանելի, ավելի հասկանալի է, որտեղ շատ խորամող չես լինում։ Եվ դրա համար իմ ու քո պարտականությունը, որ մենք այս նյութերի մասին ենք խոսում, պարզապես ժողովրդին տեղակ պահելն է, որ ինչ-որ ճանապարհ կա, որ մենք փորձում ենք այդ ճանապարհով ուղղությամբ տանել, որ ասենք մեր նախնիներն են գծել այդ ճանապարհը, ասորտությամբ է գծվել այդ ճանապարհը, Հիսուսի մուրճի հարվածով է գծվել։ Այնպես օդից չի, եթե այսօր մեր երկիրը հազարումի խնդիրների մեջ է, պատերազմական վիճակի մեջ է, զինվորներ են մահանում եւ այլն, բայց օրտված երկիր է։ Եթե որ ճիշտ հավատքով մոտենանք մեր երկրին, մեր ժողովուրդը անվնաս էլ կմնա։ Գիտեք, բավարար է հավատքի պակասությունը։ Մեր այս հանճարի մասին նաեւ ուզում եմ հենց խաչի հետ կապել, որովհետեւ ունենք իրապես 3 հիմնական եկեղեցի, որոնք որ աշխարում եղել են ու կան։ Առաջինը կաթոլիկ եկեղեցին է, ամենից մեծ այսօր։ Երկրորդ ուղափառներն են, որոնք որ այս դեպքում հույներից բխեցին ու շարունակվեցին ռուսները, այսօր վրացիները եւ այլն։ Եվ երրորդը, որ մենք փոքրամասնություն ենք այսօր կազմում, բայց իրականում մեծամասնություն ենք եղել, մենք ենք, որոնք որ առաքելական հավատնոր են եւ քույր եկեղեցիներ ունենք, մենք 5 եկեղեցի ենք քույր։ Հետաքրքիր է, որ ուսումնասիրում ես, նայում ես, որ օրինակ կաթոլիկ եկեղեցին որպես այդպիսին արձաններին տարավ իր կենտրոնացումը, եւ սա շատ մեծ խնդիրների առջև վերեց, որովհետեւ շատ շատերը միչեւ որս էլ մեղադրում են կռապաշտության մեջ, որտեղ արձանները կուրքերին էին։ Ավելի սրբապատկերների ու արձանների ուժ տվեց։ Հույները ավելի շատ սրբապատկերներին գնացին, եւ եթե ոմանք եղել են իրենց տաճարում, կտեսնեն, որ երևի թե 1 սանտիմետր տեղ չկա տաճարը, ամբողջ սրբապատկերներով զարդարված է։ Սա էլ ուրիշ խնդրահարույց է, բաներ, որտեղ 7-րդ դարում պատկերապաշտությունը սկսվեց եւ իրար հետ պայքարներ, որտեղ նորից մի խնդիրներ գալիս, հայերի հանճար այնտեղ է, որ ոչ արձանին, ոչ էլ սրբապատկերին այդքան տեղ տվեցին, խաչին տեղ տվեցին։ Մեր խաչքարերով ասում են խաչապաշտ։ Եվ հետաքրքիրն ինչ է, որ ամենից կարծես ամենից ճիշտ ընտրությունն էր, որովհետեւ խնդիր չկար այստեղ կռապաշտության, եւ ինքնին իսկ ամբողջությամբ վկայված էր Սուրբ Գրքով, եւ արդեն իսկ երկրորդ դարում, երբ որ հեթանոսներն էին մեղադրում քրիստոնյաներին, դեռ ոչ հայերին, որ ինչ խաչ արդյոք կուրք չէ, հստակ պատասխան էր, որ խաչը երբեք ու երբեք մեզ համար չի կարող։ Խաչալը ինքը մեզ մեր փրկության համար խաչվեց։ Եվ դրա համար տասնյակ հազարավոր խաչքարերն ու խաչի քանդակները սրանք են փաստում։ Մեր համար սա կարծում եմ իբրև երևի թե միակ ազգը քրիստոնյա շատ-շատ կարևոր խորհուրդ է։ Հետո միակ եկեղեցին ենք հայք, որ 7-րդ դարում Հովհան Օծնեցի կաթողիկոս ժամանակ ընդունեցին, որ խաչը պիտի օրհնվի եւ օծվի։ Միակ եկեղեցին, որ մենք այդ արարողությունը ունենք, օրհնության կարգ ունենք։
Եվ դրա համար, երբ որ նկատում են խաչքարերը, բոլոր եկեղեցիները, նույնիսկ որևէ մեկի խաչը, մենք օրտում ենք, օծում ենք միրոնով, նոր գործածության ենք դնում։ Եվ դա ոսնեցին ասում են, մինչև չոծվի, չորտնվի, այդ արժեք չունի, դա կլինի առարկա։ Ուրեմն դրա համար երբեմն որ ասենք եկեղեցին մեկը խաչ է առնում նոր, ինձ բերում են ասել Տեր ջան կամ մյուս հովին, ինչ կլինի, մի հատ օրտնի ես խաչը, որ ես զգամ, որ իսկապես այդ խաչի զորություն կբերի ինձ։ Հետաքրքիր պայ է, շատ կարևոր պայ է։ Գիտեք, քանի որ ասենք հիմա Փառք Աստծո հոգևորականներ կան, մեկն էլ դուք եք եւ ունեք այդ իշխանությունը, բայց շատ հաճախ լինում են դեպքեր, որ մարդիկ չունեն այդ հնարավորությունը։ Եվ այստեղ իմ համար շատ տարօրինակ էր, երբ որ ես սկսեցի մասնակցել միջ եկեղեցական այս ժողովներին ու հավաքներին, երբ որ մարդիկ բողոքական եկեղեցիների ներկայացուցիչները որպես կանոն չէին խաչակնքվում։ Եվ նույնիսկ ասենք փորձում էին բացատրել, որ խաչակնքվելը սխալ է։ Եվ երբ որ ուսումնասիրություն ես կատարում, տեսնում ես, որ արդեն երկրորդ դարից փաստ դիպիև գրություն կա, որ թե ինչպես ես խաչակնքում, օրինակ Տերտուլյանոսի մոտ, եւ թե ինչու ես խաչակնքում, եւ հետաքրքիր է առաջի վկայությունը այնպես է, որ խաչը ճակատի վրա ձեր արեք ինքներդ ձեզ, որպեսի կարող որպես հաղթության նշան չարի դեմ եւ որպեսի չարին պայքարի մատնեք փորձության ժամանակ։ Եվ երկրորդ դարից սկսած արդեն մենք ունենք նույնիսկ ձևերը, թե քանի մատով ինչպես պիտի բռնես, ինչպես պիտի խաչը տանես, հոր, որդու եւ Սուրբ Հոգուանունով, եւ սրանք պատահականություններ չէին, այսինքն քրիստոնյաները իրենք իրենց արդեն խաչով պաշտպանելու լրջագույն միջոց էին գտել եւ կատարում էին։ Որ երրորդության անունով էս խաչանում, ուրեմն երեք զորություն մի գծի մեջ է, մի նյութի մեջ, ասենք հոր, որդու եւ Սուրբ Հոգուանունով։ Այսինքն խաչը հանում ես երեք աստվածանունով, բայց մեկ նոչամի։ Երեք անձի անունով։ Երեք անձի անունով, այ որ մեկ անձի անունով չի, ասենք Քրիստոսի անունով չես խաչանում։ Երրորդության անունով Հայր, Որդի եւ Սուրբ Հոգի, եւ զորությունը դրա մեջ է, այո, այս Քրիստոս խաչի հետևում է։ Մենք երբ որ մեր սրտի մեջ, երբ որ խաչը կունենանք խաչալին, երբեք չեն կարող դաժան գործեր անել, սխալ բաներ անել, հայուել, չգիտեմ, մարդկանց վնաս հասցնել։ Ես որ Քրիստոս ինքը այդպես ինչ էր, երբ որ Քրիստոսին կունենաս քո մեջ, խաչալին կունենաս, նա օրինակով պիտի շարժվես։ Ինքը ազնվության, մահկության մամլացում էր, հոնարության, համեստության, չէ՞։ Եվ ուրեմն եթե իրեն ունես մեջդ, ասում են, ես մարդու մեջ Քրիստոս կա։ Երբեմն պես արտահայտություն լսել եմ, ես բան ճիշտ շատ քիչ է լինում, բայց կա։ Այսինքն Հիսուսի նման խոնար մարդ է, համազնիվ է, մաքուր է, հասկացեք։ Դրա համար փորձենք մենք խաչալին մեր սրտի մեջ ունենալ, հավատքի եկեղեցին կառուցենք առաջին հերթին մեր սրտի մեջ։ Երբ որ կկառուցենք, մենք ինքսիկյան մեր այդ աստոտունը, որ իբրև շենք կա, մենք հավատքի եկեղեցով կգնանք այդ շենքը, որ միասին աղոթենք։ Եվ այդ շենքը կամ այդ հավատքի եկեղեցին պահվում ու պահպանվում է խաչով Տեր Այր։ Եվ այստեղ է, որ շատ ցավում եմ այն անձանց համար, որոնք որ այս խաչի զորությունը ոչ միայն չգիտեն, այլ նաև մերժում են, եւ այստեղ ուզում եմ վերջի բանել ասել, իրապես այս վերջերս, որ խաչի հանդեպ այս թյուր կարծիքները, խաչի թշնամիները, Պողոս Առաքյալի բառերն են նորից օգտագործում, գնալով ավելի շատանում են, որոնք որ նորից այդ բառերով Աստծո զորության թշնամի են փաստորեն դուրս գալիս։ Հետևյալն է, որ խաչի իբրև այսպես ինչ որ կա քառաթև չի եղել։ Սա Կոստանդիանոս Կայսերը, դուք նշեցիք, իր առաջացման, ինքը առաջարկեց սա լինի, եւ սա կապ չուներ քրիստոնեության հետ, ավելի հեթանոսական բան էր։ Քավլից, ուրեմն հետաքրքիր է, որ Աստված մշտապես ճշմարտությունը բացահայտում է, բայց շատ շատերը չգիտեն այս մասին, որ ուրեմն երբ որ Պոմպեոսի այս խնդիրը եղավ, երբ որ հրաբուխը եկավ եւ քաղաքը մի քանի քաղաքներ ծածկեց, հետաքրքրորեն սա եղել է 79 թիվ մոտավորապես Քրիստոսի ժամանակ, այսինքն Քրիստոսի ժամանակը շրջանն է սա։ Հետաքրքրորեն ամբողջ տներ ծածկվեցին լավայով եւ կարծես զմրսվեցին ու պահպանվեցին 1900-ականների կեսերին, այսպիսի, որ երբ որ սկսեցին արդեն բացել տարածքները նայել, մի տուն գտան, որը որ 79 թիվ է, Հերկուլայում քաղաք, փոքրիկ քաղաքում էր սա, եւ փաստերը կան, որ մենք կարող ենք նույնիսկ Google-ան էլ գտնել։ Տունը, երբ որ բացեցին, տեսան խաչը պատի վրա եւ խորանի նման փոքրիկ տարածք, որտեղ որ առաջի քրիստոնյան 79 թվին խաչի ներքո խորան ուներ եւ ծեսեր մատուցում, աղոթք էր անում Աստծուն։ Եվ սա կարծեք այն հրաշքներն են, որոնք որ հստակ մեզ ցույց են տալիս խաչի գործածությունը առաջին իսկ տարից եւ մինչեւ 21-րդ դար պահված։ Շատ լավ, հայք, շատ երկար նյութ է սա խոսելու, բայց ուզում ենք մեր ժողովրդին ասենք, որ մեր ժողովուրդը արդարորեն եւ
խելացիորեն մեր նախնիները, մեր եկեղեցական հայրերը կամ մեր նախնիները, որոնք ավելի հերատես գտնվեցին, հետևեցին խաչի խորհրդին, կարևորեցին իմաստը, արժեքը, եւ մենք միջև այսօր աչքի իբրև ասենք աղոտ դեպի Առաստված, որը բարձրանում է դեպի Աստծո մոտ, փորձում ենք այդ աղոտքը միշտ զորավոր պահպանել։ Հիմա այս աղոտքով կուզենք այսօրվա հաղորդումը վերջացնել, ուրեմն հանուն Հոր եւ Օրդվո եւ Օգնի Սրբո ամեն, մեր աղոտքը պիտի ուղղված լինի Հիսուսին, որն իր մեզ օգնական ու պահապան խաչի զորությամբ։ Երբ լուսավոր ամպերի վրա երևաս հոր փառքով, քո խաչը մեզ ապավեն թող լինի, Տեր Հիսուս, այն ժամանակ մենք քեզ ապավենածներս չենք ամաչի, այլ քո մեծ զորությամբ, որպես լույսի որդիներ, ուրախանանք քո աջ կողմում, այժմ եւ միշտ եւ ավիտյանս, ավիտենից. Amen.